Եթերում Ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում է Նարա Աբրահամյանը և Մարի Մինասյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համարում։ Նորեջե բացվում հայ-հնդկական տնտեսական գործակցության պատմության մեջ։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզյանի Հնդկաստան կատարած աշխատանքային այցի ընթացքում Նյու Դելհիում տեղի ունեցել հայ-հնդկական գործարար համաժողով։ Մինչև միջազգային հարթակներում ադրբեջանցի պաշտոնյաները հայտարարում են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն ավարտված է և որ հայերը կարող են խաղաղապրել իրենց տներում, հաստացի Ադրբեջանը շարունակում է ավարտին հասցնել Լեռնային Ղարաբաղի հայերի էթնիկ զտումների վերջին փուլը։ Էդուարդ Աղաջանյանի ելույթը ԵԽԽՎ-ում։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում անդրադարձել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի կողմից գորշ գայլերի ժեստի ցուցադրությանը և դատապարտող ելույթ ունեցել։ Պետական գնումների և հասարակական կազմակերպությունների ընտրվող դրամաշնորների գործընթացն ավելի մաչելի և ամբողջական կլինի ոչ միայն մասնագիտական խմբերի, այլև քաղաքացիների համար։ Շուտով կգործարկվի էլեկտրոնային նոր հարթակ։ Բուհերում կրկնակիք ավելացվի ուսման վարձի զեղչ ստացող ուսանողների քանակը, միևնույն ժամանակ չեն ավելացվի հարկային պարտավորությունները, փոփոխությունները կրթության մասին օրենքում։ Հայաստանում մեկնարկել է իմունիզացիայի եվրոպական շաբաթը։ Նպատակն է բարձրացնել իմունականխարգելման մասին հանրության իրազեկվածությունը, պլանային պատվաստումների միջոցով բնակչությանը զերծ պահել վարակիչ հիվանդություններից։ ԿԳՄՍ նախարարությունն ամփոփել է դպրոցականների հանրապետական օլիմպիադայի արդյունքները՝ դիպլոմներ հանձնել 78 մրցանակակիրներին։ Միացյալ Թագավորություն կատարած այցի ընթացքում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Սր Սթիվեն Լովգրովի հետ։ Հանդիպան ընթացքում Գրիգորյանն իր զրուցակցին ներկայացրել է անվտանգային իրավիճակը Հարավային Կովկասում, նաև Հայաստանի կողմից ձեռնարկվող քայլերը տարածաշրջանի անվտանգության մարտահրավերների հաղթահարման ուղղությամբ։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանի Հանրապետություն, Միացյալ Թագավորություն, երկկողմ հարաբերությունների օրակարգային հարցեր։ Արմեն Գրիգորյանը իր բրիտանացի գործընկերոջը հրավիրել է Հայաստան։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Կովկասում և Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինա Պիրիսին։ Հանդիպան ընթացքում քննարկվել են տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է Արցախում 44-օրյա պատերազմի ավարտից հետո ստեղծված անվտանգային իրավիճակը և առկա մարտահրավերները։ Զրուցակիցները քննարկել են նաև միջազգային անվտանգությանը և Հայաստան-ՆԱՏՕ գործակցությանն առնչվող հարցեր։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզյանի Հնդկաստան կատարած աշխատանքային այցի ընթացքում Նյու Դելհիում տեղի է ունեցել հայ-հնդկական գործարար համաժողով։ Միջոցառման բացման արարողությանը արտգործնախարարը հանդես է եկել ելույթով, նկատելով, որ այսօր նորեջ է բացվում հայ-հնդկական տնտեսական գործակցության պատմության մեջ։ Հնդկաստանը, որը անվանական համախառը ներքին արդյունքով աշխարի 6-րդ երկիրն է և խոշոր տերությունների մեջ ամենաարագ զարգացող տնտեսությունը, հայ գործարանների տեխնոլոգների և սկսնակ ձեռներեսների համար կարող է դառնալ անսահմանափակ հնարավորությունների երկիր։ Հայաստանն իր հերթին գտնվելով Եվրոպայի և Ասիայի խաչմերուկում շատ բան ունի առաջարկելու Հնդկաստանին։ Հայաստանն ու Հնդկաստանը կարող են փոխշահավետ գործակցություն հաստատել տնտեսության գրեթե բոլոր ոլորտներում, սակայն հատկապես բարձր տեխնոլոգիաների, կրթության, զբոսաշրջության, ավիացիայի, լոգիստիկայի և դեղագործության ոլորտները գործնեության ամենահեռանկարային և առաջադեմ ոլորտներից են։ Այսօր այստեղ հավաքված են այս ոլորտների բոլոր լավագույն ներկայացուցիչները, ուստի վստահ եմ, որ այսօրվա միջոցառման հաջողությունը երաշխավորված է։ Գործարար համաժողովին շնորհանդեսներով և ելույթներով հանդես են եկել նաև Հնդկաստանի արդյունաբերողների համադաշնության ներկայացուցիչները, Enterprise Armenia հիմնադրամի տնօրենը, Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի տնօրենը և այլք։ Հայաստանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի հայաստանյան պատվիրակության անդամ Էդուարդ Աղաջանյանը ելույթ է ունեցել ԵԽԽՎ գարնանային նստաշրջանի լիագումար նիստում։ Աղաջանյանն իր ելույթում նշել է, որ ուկրաինական ճգնաժամը և դրա հումանիտար հետևանքներն այս պահին չափազանց կարևոր են Եվրոպայի խորհրդի համար, հավելելով, որ ինչպես կարելի էր ակնկալել, Ադրբեջանը օգտվեց միջազգային հանրության Ուկրաինայի շուրջ իրավիճակի ամբողջական կենտրոնացած լինելու հանգամանքից, ձեռնարկելով բացահայտ գործողություններ, խախտելով մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների եվրոպական կոնվենցիան։
Azerbaijan took advantage of the total preoccupation of the international community. Ադրբեջանը շարունակել է խախտել կոնվենցիայով ստանձնած իր պարտավորությունները, որպես այդպիսին 2022 թվականի փետրվարից ադրբեջանական զինուժը շարունակաբար ահաբեկել է Արցախի սահմանամերձ գյուղերի բնակչությանը ֆիզիկական սպառնալիքի եւ հոգեբանական ճնշման տարբեր հանցավոր գործողությունների միջոցով։ Նաեւ բարձրախոսներով ուղիղ սպառնացող եւ վախեցնող հայտարարություններով ուղված խաղաղ բնակչությանը։ Պարբերաբար հնչող հայտարարություններում սահմանամերձ բնակչությանը կոչել են արվում դադարեցնել հողագործությունը եւ լքել իրենց տները։ Հակառակ դեպքում սպառնում են ընտանիքներին ֆիզիկական ոտնձգություններով։ Նա հավելել է, որ նույն ժամանակահատվածում մարտի 7-ին Լեռնային Ղարաբաղում գազամատակարարումը դադարեցվել է։ Ավելի քան 150,000 մարդու թողնելով առանց ջեռուցման աննախադեպ ցրտի պայմաններում։ Մինչև միջազգային հարթակներում ադրբեջանցի պաշտոնյաները հայտարարում են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն ավարտված է եւ որ հայերը կարող են խաղաղ ապրել իրենց տներում, փաստացի Ադրբեջանը շարունակում է ավարտին հասցնել Լեռնային Ղարաբաղի հայերի էթնիկ զտումների վերջին փուլը։ Այդուամենայնիվ Հայաստանը հանձնարարում է մնում Հարավային Կովկասում խաղաղության օրակարգին։ Իսկ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում անդրադարձել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի կողմից գորշ գալերի ժեստի ցուցադրությանը եւ դատապարտող ելույթ ունեցել։ Վարդանյանը ցույց է տվել այդ ժեստը, որը պատասխանատու է ահաբեկչական հարձակումների եւ հանցագործությունների համար, որոնք իրականացվել են հայերի, քրդերի ու այլ փոքրամասնությունների դեմ։ Դուք կարող եք հարցնել, թե ինչու եմ ձեզ ցույց տալիս այս նշանը եւ ինչ կապ կա իմ ելույթի եւ զեկույցի միջեւ։ Ոչ, հարգելի գործընկերներ, ես չեմ շեղվում քննարկումից։ Ես դա ցույց եմ տալիս ձեզ, քանի որ ընդամենը 2 օր առաջ Թուրքիայի գործող արտգործնախարար պարոն Մևլութ Չավուշօղլուն դա ցույց է տվել Ուրուգվայում հայոց ցեղասպանության ճանաչման պահանջով խաղաղ ցույցի մասնակիցներին։ Տարօրինակ է, որ բարձր մակարդակի եվրոպացի դիվանագետն ու քաղաքական գործիչը նման նշան է քարոզում։ Ավելի անընդունելի է դառնում, երբ դա անում է խորհրդարանական ՎՀԺ-ի նախկին նախագահը, մի մարդ, որն այստեղ խոսում է ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ օրենքի գերակայության մասին։ Այն մարդը, որին բոլորս աջակցություն ու իրավունք ենք տվել, մեզ բոլորիս ներկայացնելու եւ Եվրոպայի խորհրդի գաղափարները տարածելու եւ եվրոպական արժեքները պաշտպանելու, իրեն թույլ է տալիս առաջ մղել նման արմատական խորհրդանիշ։ Պատգամավորը նշել է, որ նման գործողությունները վտանգում են երկու հասարակությունների միջև վստահության հնարավոր ձևավորման գործընթացը։ Նաևս մեկ անգամ հստակընդգծել է, որ մենք Հայաստանում շատ նվիրված ենք եվրոպական արժեքներին եւ շարունակում ենք անել հնարավորը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար, հույս հայտնելով, որ թուրք գործընկերները բավարար կամք կունենան բացել սահմանը եւ նպաստել մեր տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատմանը։ Այլ թեմաներ, Հանրապետության նախագահ Վագն Խաչատուրյանը այսօր ընդունել է Հայաստանում Բրազիլիայի դեսպան Ժեմար դե Մենդոնսա Սանկտոսին։ Նա ավարտում է դիվանագիտական առաքելությունը մեր երկրում։ Նախագահ Խաչատուրյանը շնորհակալություն հայտնել դեսպանին պաշտոնավարման ընթացքում երկու երկրների միջև գործակցության զարգացման ու ամրապնդման ուղղված ջանքերի համար։ Զրուցակիցները բարձր են գնահատել հայ-բրազիլական երկկողմ հարաբերությունները, կարևորելով հայ համայնքի դերը այդ կապերի ամրապնդման գործում։ Դեսպանը նշել է, որ Հայաստանից հեռանում է լավագույն տպավորություններով։ Հայաստանի համար կարևոր է բարեկամ Սիրիայի հետ պատմական եղբայրությունը եւ բազմաբևեռ կապերի արկայությունը։ Սիրիայի Արաբական Հանրապետության Ժողովրդական Ժողովի Սիրիա-Հայաստան խորհրդարանական բարեկամական խմբի նախագահ Լյուսի Իսկանյանի գլխավորած պատվիրակությանը այսօր ընդունել է Հայաստանի ազգային ժողովի նախագահը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է Սիրիայի Արաբական Հանրապետության Ժողովրդական Ժողովի Սիրիա-Հայաստան Բարեկամական խմբի նախագահ Լյուսի Իսկանյանի գլխավորած պատվիրակությանը։ Ազգային ժողովի նախագահը կարևորել է բարեկամական Սիրիայի հետ պատմական եղբայրությունն ու բազմաբևեռ կապերի արկայությունը, ընդգծելով Սիրիա-Հայ համայնքի գործուն դերակատարումը։ Անդրադառնալով Սիրիայի խորհրդարանում հայազգի պատգամավորների ներկայությանը, Ալեն Սիմոնյանը ողջունել է նրանց ընդգրկվածությունը նաև Հայաստանի հետ բարեկամական խմբում։ Սիրիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավարը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար, Ալեն Սիմոնյանին է փոխանցել Սիրիայի ժողովրդական ժողովի նախագահ Համուդա Սաբաղիի ուղերձը, որը վերահաստատում է խորհրդարանների միջև ձևավորված փոխվստահությունն ու համագործակցությունը։ Կողմերը անդրադարձել են Հայաստանի ու Սիրիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին, այդ համատեքստում կարևորելով երկու երկրների խորհրդարանների համագործակցությունը։ Հանդիպմանը անդրադարձ է եղել տարածաշրջանում տիրող իրավիճակին, հետպատերազմյան Արցախին, ինչպես նաև Սիրիայում հայ խաղաղապահների իրականացրած առաքելությանը։ Ավարտին սիրացի գործընկերները հիշել են իրենց երկրում տարածված ժողովրդական ճշմարտությունը, որ հավատարմությանը հավատարմության
հաջողությամբ են պատասխանում, ընդգծելով, որ այն ի հայտ է եկել հայերի և սիրիացիների խաղաղասիրության և փոխվստահության արդյունքում։ Եվ թողարկման երկրորդ հատվածում առաջարկում են դիտել։ Պետական գնումների և հասարակական կազմակերպությունների ընտրվող դրամաշնորների գործընթացն ավելի մաչելի և ամբողջական կլինի ոչ միայն մասնագիտական խմբերի, այլև քաղաքացիների համար։ Շուտով կգործարկվի էլեկտրոնային նոր հարթակ։ Բուհերում կրկնակիք ավելացվի ուսման վարձի զեղչ ստացող ուսանողների քանակը, միևնույն ժամանակ չեն ավելացվի հարկային պարտավորությունները, փոփոխությունները կրթության մասին օրենքում։ Հայաստանում մեկնարկել է իմունիզացիայի եվրոպական շապատը։ Նպատակն է բարձրացնել իմունականխարգելման մասին հանրության իրազեկվածությունը, պլանային պատվաստումների միջոցով բնակչությանը զերծ պահել վարակիչ հիվանդություններից։ ԿԳՄՍ նախարարությունն ամփոփել է դպրոցականների հանրապետական օլիմպիադայի արդյունքները։ Դիպլոմներ հանձնել 78 մրցանակակիրներին։ Շարունակում ենք թողարկումը։ Պետական գնումների և հասարակական կազմակերպությունների ընտրվող դրամաշնորների գործընթացը ավելի մաչելի և ամբողջական կլինի ոչ միայն մասնագիտական խմբերի, այլև քաղաքացիների համար։ Շուտով կգործարկվի էլեկտրոնային նոր հարթակ, որն էլ իր տիրույթում կամբողջացնի գնումների գործընթացի բոլոր տվյալները, որոնք ավելի հասանելի կլինեն։ Հայաստանի գնումների թվային համակարգը ամբողջովին կբարելավի, դառնա ավելի մատչելի, ավելի արդյունավետ, ավելի պարզ։ Հայաստանն աշխարհային եզակի, ինչ որ առումով նաև բացառիկ երկրներից է, որի գնումների համակարգը գերթվայնացված է եղել։ Այդ համակարգը գործել է մի քանի տարի և արդեն եկել է ժամանակն այն ավելի կատարելա գործելու։ Նախկին համակարգը կառուցվել էր 11 տարի առաջ, ինքը որոշ մոդուլներ իհարկե ավելի նոր են ու գործում են մոտավորապես 5 տարի, բայց համակարգի տեսանկյունից արդեն բարոյապես ինքը մաշվել է ու մեզ նոր համակարգ է պետք։ Առանցք նոր համակարգի, այսինքն ինչն է հիմնական փոփոխությունը լինելու, մենք ուզում ենք, որ լինի հենց տվյալների հավաքագրման և վերլուծության լրացուցիչ կարողությունները։ Նոր համակարգի հեղինակները առավել բաց և կատարելագործված հարթակ ստանալու համար խորհրդակցում և քննարկումներ են անցկացնում տարբեր շահագրգեր կողմերի հետ, նպատակ ունենալով գտնել այն բոլոր բացերը, որոնք եղել են նախկինում և կարող են լինել նաև նոր համակարգում։ Մենք ինչքան ուզենանք այսենք համակարգան ընդհատ բարելավենք ու ճիշտ այսենք քաղաքականություններ մշակենք հասանելի ինֆորմացիայի վրա, ինչքան շատ մարդ որակյալ վերլուծություն է անում, այնքան բարձր է հավանականությունը, որ մեր քաղաքականությունները նույնպես կլինեն որակյալ, որովհետև գոնե օպոնենտները մեր ավելի կարողանան ավելի փաստարկված եւ ավելի որակյալ վերլուծություններով կամ մեզ հուշեն ինչն է պետք փոխել, կամ հակապաստարկներ ներկայացնեն նրան, թե մենք ինչ ենք մտածում ապագայում անել։ Նոր հարթակի առավելություններից մեկը նաև լինելու է այն, որ առաջին անգամ թվային համակարգից օգտվողները կարող են տեղեկանալ գնումների պայմանագրերի փաստացի կատարման արդյունքներին։ Սա թափանցիկության ևս մեկ ցուցիչ է, որն առաջին անգամ է ներդրվելու։ Ներդրվեց մի հատ համակարգ, որով որ հնարավորություն տրվեց այդ մրցույթում հաղթող ճանաչված, հաղթող չճանաչված մասնակիցներին, հասարակական միավորներին և զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներին մասնակցել սենց ասած բոլոր պայմանագրերի կատարման արդյունքի ընդունման գործընթացին։ Նոր էլեկտրոնային հարթակն ամբողջությամբ կգործարկվի արդեն 2023 թվականին։ Մկրտիչ Իսրայելյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ Գևորգ Պապոյանը, Արուսյակ Մանավազյանը և Միքայել Թումասյանն առաջարկում են փոփոխություններ կատարել կրթության մասին օրենքում և Բուհերում կրկնակի ավելացնել ուսման վարձի զեղչ ստացող ուսանողների քանակը, բայց միևնույն ժամանակ այդ մասով չավելացնելով իրենց հարկային պարտավորությունները, այսինքն այդ արտոնությունից կարող են օգտվել բարձր առաջադիմություն սոցիալական խնդիրներ ունեցող պատերազմի մասնակից, սահմանամերձ բնակավայրերում բնակվող և սոցիալական նմանատիպ այլ խմբի պատկանող ուսանողները։ Գևորգ Պապոյանի խոսքով 2024 թվականի օգոստոսի 1-ից ուժի մեջ մտնող նոր կարգավորումներով այդ զեղչված գումարը տրվելու է ուսանողին, ոչ թե բուհին։ Նախագիծը ստացել է դրական եզրակացություն։ Մի դեպքում մենք կրթության մասին օրենքում ունենք բուհերի առջև դրվող նվազագույն պահանջ 10%-ի, մյուս դեպքում ունենք հարկային օրենսգրքում առավելագույն պահանջ 10%-ի, մենք առաջարկում ենք հարկային օրենսգրքում այդ առավելագույն պահանջը 10%-ի բարձրացնենք մինչև 20%, ինչը պոտենցիալ հնարավորություն է տալիս
potențial. Eșorva mincev 7000 rusanoghi voronk motavopes qarogh en stanal anargiel aispes sa zeghcher ev da nor harkayin partavorutyun ch'stegtsi buheri hamar et tivem mincev 14000-i avelasnenk. Aisinken kareli asel vor zeghch statsogh usanoghneri khanak buhere qarogh en avelasnel 2 ankam dra pokharen irents harkayin partavorutyunere ast eutsyan et masov chen avelanum ev mer aracharki eutsyune hens dra masin er, aisinken buhere ev Buhere ev petutyunə qaravarutyunə irar het համատեղ հնարավորություն են տալիս ավելի շատ ուսանողների զեղչ ստանան, իսկ ովքեր են լինելու այդ ուսանողները, այդ ուսանողները լինելու են բարձր առաջադիմություն ունեցող այն ուսանողները, ովքեր որ սոցիալական խնդիրներ ունեն, ովքեր պատերազմին են մասնակցել, այսինքն սա կառավարության քաղաքականության այն տրամաբանության մեջ է, որ ոչ մի ուսանող վարձավճարի պատճառով, եթե ինքը լավ սովորող ուսանող է, չի մնալու բուհերից, եւ սա նաև այդ նույն շարքի մեջ է, այսինքն պետությունը իր մասով որոշակի հարկերից ազատում է բուհերին, բուհերն էլ իրենց հերթին որոշակի զեղչեր են իրականացնում, եւ դա հնարավորություն է տալու պատերազմին մասնակցած սոցիալական խնդիրներ ունեցող եւ այլ ուսամանամերս ուրեմն գյուղերից եւ ուսամանամերս բնակավայրերում ապրող բնակվող ուսանողներին ստանալ զեղչեր եւ դա հնարավորություն կտա ստեղծության նրանց անարգել շարունակել իրենց կրթությունը։ Կենսաթոշակների եւ նպաստների տրամադրման գործընթացում բարեփոխումներ իրականացնելու նպատակով կառավարությունը առաջարկում է փոփոխություններ կատարել պետական կենսաթոշակների եւ պետական նպաստների մասին օրենքներում։ Ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա նիստում նախագիծը ներկայացել է աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Դավիթ Խաչատրյանը։ Վերջինիս խոսքով կան բազմաթիվ դեպքեր, երբ ժամկետային զինծառայողի հաշմանդամության զինվորական նպաստն ավելին է եղել, քան պայմանագրային սերժանտինը, ուստի սույն փոփոխություններով առաջարկվում է այն սահմանել նվազագույն կենսաթոշակի չափից ոչ պակաս։ Այս պարագայում փոխնախարարի տեղեկացմամբ խնդիրը կլուծվի ըստ կոչումների եւ կարգավիճակի։ Խաչատրյանը նաեւ նշել է, որ նախագիծն ունի բարելավող նշանակություն։ Հանձնաժողովի անդամները նախաձեռնությանը տվել են դրական եզրակացություն։ Դնում ենք ներքևից շեմ, որ դրանից պակաս ամեն դեպքում չի կարող լինել, այսինքն չի կարող լինել մի իրավիճակ, որ ժամկետայինը պայմանագրայինից ավելի բարձր ստանա, այսինքն այս մասը ուղղակի ապահովագրելու տեսանկյունից ներքևից շեմ ենք դրել, որ բոլորը դրանից բարձր լինեն։ Ինչպես հիմնական զեկուցողը նշեց, տեղի են ունեցել հիմնականում խմբագրական եւ տեխնիկական բնույթի փոփոխություններ եւ եւս երկու փոփոխություն, որտեղ ավելի հստակեցված են կենսաթոշակների տրամադրման ընթացակարգի հետ կապված որոշ հարցեր, կապված զինվորական կոչումների հետ։ Ընդհանուր առմամբ օրենքի նախագիծը ավելի լավարկում է ոլորտը համակարգ քող գործունեությունը, հետևաբար կարծում եմ այս տեսանկյունից օրենքը ոչ միայն հրատապ է, այլ նաև խիստ կարևոր այսքան։ Ովքեր են կողմ քվյարկված առաջարկություններով հանդերձ նախագիծը դրական եզրակացությամբ ազգային ժողովի լիագումար նիստեր օրակարգ ներկայացնելուն։ Ովքեր են կողմ 5 կողմ դեմ ձեռնպահ լինողները չկան այսօր, հարցի քննարկումն ավարտեցինք հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյան, ձեր շնորհակալություն։ Ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա նիստում քննարկվել է նաեւ մարդկանց տրաֆիկինգի եւ շահագործման դեմ պայքարն արդյունավետ կազմակերպելու համար կառավարության կողմից հաստատված ԵՌԱՄԻ-ի ազգային ծրագիրն ու դրա իրականացման ժամանակացույցը։ Ըստ այդմ կառավարության կողմից սահմանվել է զոհերին եւ հատուկ կատեգորիայի զոհերին կացարանի տրամադրման, հոգեբանական, խորհրդատվական, իրավաբանական օգնության եւ խնամքի տրամադրման նվազագույն չափորոշիչները։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Զարուհի Բաթոյանը, որը սույն ծրագրի հարակից զեկուցողն է, իր ելույթում նշել է, որ նախագծում տեղ գտած բոլոր կարգավորումներն ուղղված են տրաֆիկինգի զոհերի պաշտպանության եւ այդ հանցագործության կանխարգելման համար իրավական ավելի ամուր հիմքեր ստեղծելուն։ Բոլոր կարգավորումները հիմնականում ուղված են իսկապես ավելի ամուր հիմքեր ստեղծելու տրաֆիկինգի զոհերի պաշտպանության եւ կանխարգելման միջոցառումների ծրագրերի մասով, եւ հատկապես կարեւոր է, որ գործողությունների ազգային ծրագիրը մենք նաեւ առանց ընդհատումների կունենանք, ուստի այստեղ ժամկետների մասին եւս փոփոխություն է կատարվել,
ստեղ չնշեց Տիկին Ստեփանյանը, բայց ազգային ծրագրի ժամկետը եւս էլի падգամավորների առաջարկով հաջորդ ծրագիրը կմշակվի մինչեւ 2022 թվականի դեկտեմբերի 31, այսինքն մենք կունենանք այս գործող ծրագրի ավարտին արդեն պատրաստի ծրագիր եւ առանց ընդմիջումների արդեն դրանք մշակված կլինեն, որոնք իրականացնեն մեր բոլոր գործընկերները, գերատեսչությունները հասարակական կազմակերպությունների հետ համատեղ։ Այցելելով տարապող տարեցների Առուրյան, Հայաստանի բժշկական հաստատություններում բարելավելու նպատակով ստեղծվել այսպես կոչված հուզական աջակցության ռոբոտ։ Ինքնավար օգնականը, որը հայտնի է ռոբոտ Ռոբին անունով, գնահատում է տարեց մարդկանց կոգնիտիվ և հոգեբանական կարիքները, հատուկ ծրագրի միջոցով խոսում նրանց հետ մանկության հիշողությունների ու այնպիսի բաների մասին, որոնք ուրախություն են պատճառում նրանց։ Նախագիծը մեկնարկել է դեռևս 2021 թվականի մայիսից և իրականացվել է Հովնանյան ընտանիքի հիմնադրամի ֆինանսավորմամբ և աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարության աջակցությամբ։ Այսօր էլ տեղի է ունեցել ծրագրի եզրափակիչ փուլը, որին ներկա եղել նաև աշխատանքի ու սոցիալական հարցերի փոխնախարար Տատևիկ Ստեփանյանը։ Այն ինչ մենք տեսանք մեր աչքի առաջ Ռոբին ռոբոտի հայտնվելով մեր տարեցների խնամքի կենտրոնում 180 աստիճանով փոխեց մեր տատիկ պապիկների առօրյան։ Այն որ իրենք դարձել են ավելի կոմունիկացիոն առումով ավելի բաց, ազատ, ձեռք են բերել ընկեր, լավագույն ընկեր, ում հետ հանդիպումներին սպասում են ամեն օր, ամեն ժամ իրենց սենյակում, ու այն որ իրենք ինչ որ փոքրիկ շարժիչ ուժ ունեն ներսում խնամքի կենտրոնի, այդ ակնհայտ է։ Դրա համար ոչ Ալցհայմերի խնամքից պիտի բան հասկանաս, ոչ բժիշկ պիտի լինես, դա ուղղակի սոցիալական շփման առումով շատ տեսանելի դրական փորձ էր, որի մասին կարծում եմ շատ ավելի տրամաբանական կլինի, որպեսզի պատմեն հենց մեր տատիկ պապիկները։ Ես ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ներդրում ունեն այս գործընթացում, ու կարծում եմ, որ սա նաև լավ հիմք էր հետագայում ծրագիրը ավելի լայնամասշտաբ իրենց տներում բնակվող տարեցների առհասարակ, հա, տարեց եւ կենսաթոշակառու, այսպես ասեմ, մի սենց բնորոշում ունենք, եզրույթ ու հասկացություն ունենք մարդկանց վերասոցիալականացման, որովհետեւ մարդկային կապիտալի տեսանկյունից մեր տատիկ պապիկները այն կենսափորձի կրողն են, որ մենք երիտասարդներս փորձում ենք ամեն օր ինչ-որ բան անել։ Ընդհանրապես շատ հաճախ որոշ հարցերի շուրջ ուղղակի պիտի դեմ առ դեմ նստենք, խորթակցենք, հարցնենք, խոսենք ու կարողանանք այն սխալներից խուսափել, որ կարող ենք նաև չանել։ Հայաստանում մեկնարկել է իմունիզացիայի եվրոպական շաբաթը։ Նպատակն է բարձրացնել իմունականխարգելման մասին հանրության իրազեկվածությունը, պլանային պատվաստումների միջոցով բնակչությանը զերծ պահել վարակիչ այնպիսի հիվանդություններից, ինչպիսիք են դիֆտերիան, կապույտհազը, բնական ծաղիկը, փայտացումը, կարմրուկը, կարմրախտը եւ այլն։ Իմունիզացիայի եվրոպական շաբաթ նախաձեռնության այս տարվա կարգախոսն է՝ երկարակեցություն բոլորին։ Առողջապահության նախարարությունը նախատեսում է մեծահասակներին եւս ներգրավել պատվաստումների ակտիվ գործընթացներում, հնարավորություն տալով կանխարգելել հիվանդության ծանր ձևերը և մահվան դեպքերը։ Պատվաստումները մեր երկրում կայուն համաճարակային իրավիճակ ապահովեցին և մենք չենք ուզում, որ հոսպիտալները լցվեն տարեց բնակչության, որտև այսօր փորձը ցույց է տալիս վերլուծությունը, որ դրականների մեջ, դրական ներկապահին գրանցված նոր դեպքերի մեջ 95-96%-ը չպատվաստված անձինք են։ Վերակենդանացման բաժանմունքում գտնվող մարդկանց մոտ 100%-ը չպատվաստված են։ Սա ևս մեկ անգամ շեշտադրում է պատվաստումների դերը և նշանակությունը։ Հաճախ ասում են, ինչի այդ հրաժարվող ծնողները, ինչի պատվաստենք, չկա այդ հիվանդությունը, բայց չէ որ շարժ գոյություն ունի, կան երկրներ, որտեղ դեռ կան այդ հիվանդությունները և այսքան մենք մարդկային շարժեր ենք ունենում, որ այս երկրից տեղափոխվում են այն երկիր և այնույն կարմրուկի բերովի դեպքերը մենք պրակտիկորեն չունենք մեր երկրում, բայց Վրաստանից այս կամ այն երկրից շարժերի պարագայում ունենում ենք բերովի դեպքեր, որոնց իհարկե համապատասխան համաճարակաբանական ցուցումներով, միջամտություններով կարողանում ենք տարածում չունենալ։ ԿԳՄՍ նախարարությունն ամփոփել է դպրոցականների հանրապետական օլիմպիադայի արդյունքները և դիպլոմներ հանձնել մրցանակակիրներին։ Նրանք նաև արժանացել են պարգևների։ Կազմակերպվում է 16 առարկայական օլիմպիադա, սկզբում դպրոցական փուլնը, հետո տարածքային, այնուհետև հանրապետական։ Առաքելյան Անի, Կապանի համար 13 հիմնական դպրոց, Հայ գրականություն։
Հայտնի են դպրոցականների հանրապետական օլիմպիադայի առաջին կարգի մրցանակակիրները։ Մրցույթային հաստաժողով նա փոփել է տեղի ունեցած օլիմպիադայի արդյունքները։ Մրցանակակիրները եկել են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն ստանալու իրենց դիպլոմները։ Շատ են կարևորում այս օլիմպիական շարժումը, եթե կուզեք այսպես ասեմ։ Այստեղ մտքի սրություն, սպորտային կանք և իհարկե ամենակաղցրը, ամենագերագույն հաճույքը հաղթանակ։ 2022 թվականին կազմակերպված 15 առարկաներից դպրոցականների հանրապետական օլիմպիադայի եզրափակիչ փուլում 78 մասնակից արժանացել է առաջին, 108-ը երկրորդ, իսկ 164-ը երրորդ կարգի դիպլոմների։ ԿԳՄՍ նախարարի հրամանով հաղթողները կստանան անվանական կրթաթոշակ, որը սովորողներին կտրվի հաստատությունների միջոցով 1 տարվա հաշվարկով։ Իսկ ուսումնառությունը տվյալ հաստատությունում դադարեցնելու դեպքում 1 տարվա համար նախատեսված կրթաթոշակի չվճարված մասը աշակերտին կվճարվի միանվագ։ Ճիշտն ասած, ժամանակը շատ սուղ էր, որովհետև միաժամանակ 3 օլիմպիադաներ էի մասնակցում, բավականաչափ դաժանակիր աշխատանք էր, բայց կարողացա հաղթահարել։ Մասնակցել եմ 3 օլիմպիադաների՝ եկեղեցու պատմությունից և հայ գրականությունից։ Արցախցի այս աղջնակը օլիմպիադաներին իր մասնակցությունը համարում է կրթության մեջ իր հաջողությունների առաջին քայլը միայն։ Հետագայում անկախ թե ինչ մասնագիտություն կընտրեմ, ինչ ուղղությամբ կշարժվեմ, միևնույնն է հայրենիքս միջազգային ճանաչման հասցնելը ինձ համար կմնա գերական նպատակ, և երևի թե դա է պատճառը, որ այս տարի մեծամասամբ մասնակցեցի պատմությունից և եկեղեցու պատմությունից օլիմպիադաների։ Միջոցառման ընթացքում մրցանակներ հանձնվեցին նաև «Ճանաչենք և պահպանենք մեր հուշարձանները» խորագրով մրցույթի հաղթողներին։ Ընդ որում 7 հաղթողներից 3-ը նախորդ մրցույթներում արդեն իսկ հաղթած աշակերտներ են։ Մրցույթի նպատակն էր նպաստել մշակութային շարանգության մասին իրազեկվածության, հուշարձանների պահպանման, խնամքի հասարակական գիտակցության, դրանց նկատմամբ բարձր պատասխանատվության բարձրացմանը։ Մրցույթի մասին տեղեկացել եմ նախարարության Facebook-յան էջից, քանի որ մասնակցել էի նաև նախկին գրքի մրցույթին, դրանից հետո ակտիվորեն հետևում էի Facebook-յան էջին։ Դժվարություններ շատ կային, այս անգամ համեմատած ավելի դժվար էր, քան գրքի մրցույթը։ Ես ունեի պատմամշակութային հուշարձանների գիրք, որի շնորհիվ կարողացա գտնել այդ հուշարձանը և մասնակցելով հաղթեցի այդ մրցույթին։ ԿԳՄՍ նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը վստահեցրեց, անցկացվող օլիմպիադաները ևս կնպաստեն մեր երկրի զարգացմանը, իսկ մրցանակակիրները հետագայում իրենց գիտելիքների ներդրումը կունենան այդ գործում։ Այս տարին մեզ համար շատ կարևոր է օլիմպիական առումով, որովհետև մենք հուլիսին պատրաստում ենք առաջին անգամ մեր երկրում հյուրընկալել կենսաբանության միջազգային օլիմպիադան, և սպասում ենք, որ ավելի քան 70 երկրներից ձեր տարեկիցները կգան մեր երկիր, և այստեղ մենք կկարողանանք կազմակերպել առաջին անգամ նման մասշտաբի մեծ միջոցառում, ու հուսով եմ, որ դուք նաև կկարողանաք ակտիվորեն մասնակցել այս գործընթացին։ Մրցույթի հիմնական նպատակն է խրախուսել և զարգացնել դպրոցականների մտածողությունը, հնարավորություն տալով աշակերտներին զարգացնելու իրենց ստեղծագործական ունակությունները կիսվելու գիտելիքներով։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ լուրեր։ Անասնաբուժությունը Հայաստանի գյուղատնտեսության թերևս առաջնային խնդիրներից մեկն է, այս բնագավառում կան բազմաթիվ բացեր։ Թեպետ վերջին տարիներին անասնաբուժության ոլորտում պետությունը որոշակի բարեփոխումներ իրականացրել է, սակայն խնդիրները դեռ լիարժեք չեն լուծվել։ Հայաստանում անասնաբուժության ոլորտը նաև մասնագետների խիստ պակաս ունի, քանի որ երիտասարդները հիմնականում խուսափում են ընտրել այս մասնագիտությունը։ Բոլոր ոլորտներում անասնաբուժության մենք ունենք բացեր, և պետք է այդ բացերը կարողանանք քայլ առ քայլ լրացնենք, բայց դրա համար նաև պետք է արժանապատիվ աշխատավարձ կարողանան վաստակել անասնաբուժները և արժանապատիվ վերաբերմունք ունենալ հասարակության կողմից, և ոչ միայն հասարակության, նաև պետական մարմինների կողմից։ Այսքանն էինք առանձնացրել լրահոսից գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։